սիդուրը ինքը փախավ։ Այս ամեն ինչում դու ես մեղավոր։ Մա, ի՞նչ մամ։ Ի՞նչ մամ։ Այդը մեքենայի համաները ֆիքսել էս բլոկնոթի մեջ։ Պաստորին ֆիքսել է բլոկնոթի մեջ։ Դրանից հետո անմիջապես եղել է ծեծու ջարդ։ Իսկ հրամար չի մանա, որ սիրը արվել է իր հարազատ քրոջը ուզենա ամուսնանա իր հարազատ քրոջ հետ, հա։ Չէ, ես կգժվեմ։ Պապա ձայն հանի։ Չեմ հասկանում։ Ինչի մասին է խոսքը։ Դու ձև ես անում։ Ձև ես անում իբր ոչ մի բանի ստեղյակ չես։ Հայդ կիկի ուղարկած լուսանը կանել ես դու պատվիրը։ Վերջ դուրել եմ։ Նման բան չկա։ Կա։ Չենալ ես եմ։ Հա, մի բան ստացվեց։ Հա, հարցը կարգավորել եմ։ Արագ ասա, ինչ արեցիր։ Ուղղակի հենց ստեղում պարզեցի, որ մեր մեքենան հետ դեպքից մի քանի օր առաջ առևանգել են ու բարեբախտաբար այսօր գտել ու վերադարձրել են։ Իսկ թե այդ ընթացքում ով ինչ նպատակով օգտագործել այդ մեքենան, բնականաբար մենք տեղյակ չենք կարող մենք։ Հասկացա, հասկացա։ Էդ իրանց առաջարկներ։ Չէ, հա։ Ամեն ինչ ես եմ արել։ Իրանց սարսանագրությունն էլ եմ ես կազմել ու տվել ձեռքներ են։ Մի խոսքով ամեն ինչ ծամել եմ, դրել եմ վերաները մնում ամենակուրտան։ Դրանք կարգին կուրտալ էլ չեն կարող։ Պիտի դա էլ իրանց տեղանայիր։ Ինչ-ինչ ախորժակները տեղն են, ուտելուց չեն բողոքում։ Ուրեմն մեր վրա արդեն բան չկա։ Չէ։ Մենք լրիվ մաքուր ենք։ 100%։ Դե լավ ապրես։ Լավ, ես օֆիս եմ գնում, պարոն Ուշանյան։ Հա, գնա, գնա։ Գայա, գոնե դու մի բան խոսի, մի բան բացատրի։ Ես գործ ունեմ, այնտեղ են քո աղջիկը իրար հետ լեզու կտեք։ Հա, դու գիտես, որ ես ու Էլենա արդեն երկար ժամանակ կապված ենք։ Դրա համար էլ այդպես ես ասում, հա՞։ Պապա, դու բոլոր թույլատրելի սահմաններն արդեն անցել ես։ Ես մարդ եմ, իմ իրավունքներն ունեմ։ Ու վերջի վերջո ես պիտի տնորինեմ իմ կյանքը։ Հա, իհարկե, իհարկե, դու քո իրավունքներն ունես։ Դու քո իրավունքներն ունես, բայց նաև դու քո պարտականությունները ունես, Էլեն։ Գայա, եթե աղջիկդ արդեն անձնականից է խոսում ու իրավունքներից, ուրեմն պիտի ենթադրեմ, որ այդ լակոտի հետ ինչ-որ մի բան այն չի եղել ու համը դուրս է եկել։ Ճիշտ եմ։ Էլեն ինչ արել, կբարեհաճեք տեղեկացնել, գոնե ինչ է եղել։ Թե չէ դու չգիտես, հա։ Ես գնամ, գնամ ջուր խաղամ։ Չէ, չէ, նստի, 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 ոչ մի տեղ չես գնա։ Ջինա, ջուր բեր Գայային։ Էլեն, խոսա։ Հոսա, ասա, ասա ես հասկանամ, դու այդքան խելք ունեցել ես, որ իմ արգելքը չխախտես։ Հոսա։ Գայա, Էլեն ինչ է եղել, հմ։ Հասկացա, ուրեմն Էլենը այնպես բան է արել, որ այդ լակոտի հետ համը դուրս է եկել։ Ճիշտ եմ։
Արդեն ոչ մի բան, ոչ մի բան չի արել։ Գայա, մի հատ եմ հարցնում։ Ինչ է արել Էլենը։ Թող ինքը ասի։ Ես շատ պիտի սպասեմ։ Հա՞։ Ինչ արել եմ, լավ եմ արել։ Ձայնը չբացասես։ Էդ տոնով ինձ հետ չխոսես, Էլեն։ Չխոսես ինձ հետ էդ տոնով։ Հենց կխոսեմ։ Քեզ թվում ա այս աշխարհում ամեն ինչ անելու մենաշնորը մենա քեզ ա պատկանում։ Իսկ մենք քո ձեռքում խամաճիկներ ենք։ Չարաչար սխալվում ես, պապա։ Ես շատ պիտի սպասեմ։ Լավ, կասեմ։ Մենք ZAX-ս ենք գնացել։ Ո՞նց։ Ո՞նց ZAX-ս ենք գնացել։ Ուր եք գնացել։ ZAX-ս եք գնացել։ Ես քեզ ինչ եմ ասել։ Մամ, ես ընդհանրապես քեզ ինչ եմ ասել։ Ես քեզ չեմ ասել, որ նման բան չանես։ Մամ, օգնի։ Ես քեզ չեմ ասել, որ այդ տղայի հետ ոչ մի կապ չունենաս։ Չեմ ասել։ Ես կաշիկ։ Կաշիկ քեզ թե։ Պապա, պետք չի։ Ես քո մասերը քոքի ծածկում։ Մի հատ ես գուցել հավաքել ձեզ։ Ես ինձ հավաքեմ, հա? Հələ ես ինձ պիտի հավաքեմ, հա? Ես, հա! Հա, հենց դու, հավաքի քեզ։ Չհասկացա։ Ոչ մի բան էլ չի եղել։ Իրանք չեն գրանցվել։ Դեռ նոր աղջիկը տասում է գրանցվել ենք։ Գրանցվել ZAX-ս ու գրանցվել ենք։ Նոր ասեց, նոր։ Հա, ասեց։ Գնացել են, բան չեն գրանցվել։ Ոչ, դա էլ նոր խաբելու ձև, հա՞, ոչ, գնում են ZAX-ս ու չեն գրանցվում, հա՞, դա էլ նոր խաբելու ձև, հա՞։ Հա, պապա, մաման ճիշտ ասում, մենք էլ չենք խաբում, ի՞նչ կա այդ ենք ասում։ Հենց ո՞վ էդ են։ Մենք ո՞վ։ Էլեն, հարցնում եմ, մենք ո՞վ։ Մենք, ես ու Էլեն։ Ո՞նց ես ու Էլենը։ Հենց տենց, ես ու Էլենը։ Ես ու Էլենը միասին են գնացել ZAX-ս, ես որպես վկա։ Ես ձեր գժանած կլինեմ։ Չէ, հաստատ գժանած կլինեմ ես։ Ո՞նց, ուրեմն դու այդ լակոտի ձեռքը բռնել ես ու իրաց տանել ես ZAX-ս ու հելիքի վկայություն ես տվել։ Հա՞։ Ես հարց տվեցի։ Քեզ հետ է։ Չհամարձակվես, լսում ես, չհամարձակվես մորս վրա գոռաս։ Ձայնը չբարձրացրես, Էլեն։ Դու ինձ վրա ձայնը չբարձրացրես, ես քեզ հետ հետո կխոսեմ, հետո։ Հա, հա տարել եմ, հա ես եմ տարել։ Արսեն, պապ ջան, լստի, ջինը, հիմա ներսում մի դերվել։ Գայ Ալեքսանդրովնա, կարող եմ ես տուն գնամ։ Գնա ջան, գնա։ Արսեն, հետ ուր ես զանգում։ Արամին, ասեմ, թող շտապ գա։ Չէ, ձեզ հետ կգժվեմ, կխելագարվեմ։ Չէ, դուք ուզում եք ինձ գերեզմանը դնեք, դուք ուզում եք, որ... Պապ ջան, սիման, քեզ խոսած չի կարելի, պապ, ազնիվ խոսք, մենք Ռաֆի հետ չենք գրանցվել, պապ, մենակ դու հանգիստ տեղի։ Ձայնդ կտրիր։ Դու իմ խ
խոսքը գետնով տվիր։ Դու հորդ պատիվ արատավորեցիր։ Դու պետք է մինչև Ջինային տեսնել խմբագրություն մտնել։ Ինչի՞։ Ուզում եմ այդ հոդվածը գրողին տեսնեմ։ Վստահ եմ, եթե ինքը այդ հոդվածը գրել է, ուրեմն շատ բան ունի ինձ պատմելու։ Այդ հոդված գրողը ինչ գիտեր գրել, այլի։ Հա, կապ չունի, բայց ուզում եմ դրան տեսնեմ։ Դրան քես տեսնեմ։ Միանգամից զանգի խմբագրություն։ Հա, ճիշտ ես ասում։ Ես էլ խմբագրության համար եմ։ Դե զանգի, զանգի։ Ալո։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներեցեք, կարող եմ խոսել կորսված օրագիր հոդվացի հեղինակի հետ, ինքը հիմա խմբագրությունում է։ Ցավում եմ, բայց դա հնարավոր չի։ Ինչի՞։ Սիմոնյան Հայկը ծանր մարմնական վնասվածքով պարկած է Քարամեն կլինիկայում։ Ինչի՞ ա եղել։ Աշվե արդեր։ Պարզա։ Լավ, շնորհակալություն։ Հը։ Հոդվածը գրողի անունը Հայկ է, Սիմոնյան Հայկ։ Ու գիտես ինքը հիմա որտեղ է։ Եվ Քարամյան կլինիկայում։ Լրագրողի հետ հաշվի արդար են տեսել։ Պարզ է։ Հաստորեն Ռուշանյանը գործի անցել։ Գնացինք։ Ուր։ Կլինիկա։ Լավ, ինչ անեմ։ Էլենի պատճառով ես Սոնային կորցնում եմ։ Սենց որ գնա, ես հաստատ իրան կկորցնեմ։ Ինչից ես ամենաշատն է վախենում նին։ Այսինքն։ Ես վերջերս ես Էլենին մի հարցում անգրեցի, ինչը Սոնան սխալ ընկավեց։ Մի փաստ էնա, որ ես Սոնային կարամ կորցնեմ։ Դե լավ, դա հնարավոր չի։ Հենց էտա, որ հնարավոր է։ Ուրից եմ ասում, Սոնան ամեն ինչ սխալ հասկացավ ու հիմա չի ուզում ընդհանրապես ինձ լսի։ Ու ամենավատը էնա, որ ինձ ա մեղադրում։ Ուղղակի նրա համար, որ դու Էլենին օգնել ես։ Անին։ Ես ուրիշ կարծիք ունեի Սոնայի մասին։ Ինձ թվում էր, որ ինքը քո համար ամեն ինչի պատրաստ է։ Սոնան իմ հետ քայլի շատ ա վիրավորվել։ Գիտես, երևի ճիշտ ա արել։ Իր տեղը ով է լիներ, տենց կաներ։ Բայց նաև կարծում եմ, որ Սոնան պիտի հասկանար ինձ, էլի, պիտի հասկանար, որ Էլենի ապագա երեխայի մայրն ա, ես Էլենին չօգնել ուղղակի չէի կարող։ Ուզես ես խոսեմ Սոնայի հետ։ Չէ, ինձ ոք պետք չի։ Լևոնը փորձեց Սոնայի հետ խոսել, բայց Սոնան ոչ մի բան չի ուզում լսի։ Արի դու ինձ ասա, ինչ ես արել։ Ես իր հետ կխոսեմ արամ։ Դու տեսնեմ։
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Սիմոնյան Հայկի կուրսեցին եմ։ Մենք ընկերներ ենք։ Հայկի հիվանդանոցում է։ Գիտեմ, գներեք։ Գիտեմ, ես ձեզ մոտ եմ եկել։ Մեզ մոտ։ Հա, ձեզ մոտ։ Ուզում եմ իմանալ, թե դուք ինչ եք պատրաստվում անել Հայկի համար։ Հայկը ձեր կոլեգան է ու դուք նրան պիտի օգնեք։ Բայց մենք ինչ կարող ենք անել։ Ոնց։ Եթե մենք չանենք, բայլով պետք է անի։ Դուք հասկանում եք, եթե ձերքերները ծալած նստեք, նույն բանը կարա ձեզ հետ լինի։ Ներողություն ձեր անունը կասեք։ Իհարկե, Սոնա։ Սոնան ճիշտ է ասում, մենք իրավունք չունենք ձերքերը ծալած նստելու։ Կարծում եմ պետք է հոգեբուժարանից սկսենք։ Հոգեբուժարանից։ Հա, հոգեբուժարանից։ Հակ հոգեբուժարանում հիվանդներից մեկի հետ էր հանդիպում։ Հայկի գլխավոր հերոսուհու անունը իսկական Զարուհի Հակոբյանն է։ Այն ինչ Հայկը տպագրել է իրականությունը, որը տեղի է ունեցել տարիներ առաջ, երբ Տիկին Զարուհին երիտասարդ աղջիկ էր։ Լավ միտքա, պետք է դնել ու մի լավ տժացնել։ Կարող ենք ուրիշ հերոստատեսությունների տեղեկացնել այս մասին։ Անպայման։ Այ ապրեք, եթե ուզում եք, ես ձեզ կարող եմ օգնել ու ձեզ հետ գալ։ Ուրեմն պայմանավորվեցինք, վաղն առավոտյան կհանդիպենք հոգեբուժանի մոտ։ Հիմա ձեր բռյալները ես լրացնեմ, եթե։ Տարեսկզբի ավանդական զեղչեր Կերամ Ամարացից, ընդամենը 30 օր, 30% զեղչ, ավելի քան 2500 տեսականու համար, տարվա եսակի զեղչը սկսվեց, հունվարի 30-ից մինչև փետրվարի 28-ը, տարվա քո հնարավորությունն է դարձնել կյանքը նորավոչ, որակյալ և հարմարավետ։ Այսպիսով Կերամ Ամարացիի սալիկների ու դեկորատիվ էլեմենտների ողջ տեսականին 30% զեղչով։ Կերամ Ամարացի։ Արելիա։ Ես եմ։ Բարի օր, Արամ։ Բարձես, բարձես։ Հա, Ռաֆի, ի՞նչ անեցիք, Էլենի հետ գնացիք ԶԱԳՍ։ Էլենան ասում էր, որ պիտի գրանցվեք ու մեկնեք Ամերիկա։ Ռաֆի։ Մենք ուրիշ գործով ենք եկել, Արամ։ Ի՞նչ գործով։ Մենք հիվանդատես ենք եկել։ Հա։ Ուզում ենք քո կլինիկայում պարկած հիվանդներից մեկին տեսնել, բայց չգիտեմ որտեղ է պարկած, որ համարում։ Իսկ կոնկրետ ու մասին է խոսքը։ Սիմոնյան Հայկի, լրագրողը։ Սիմոնյան Հայկի։ Հա, Հայկի։ Ռաֆի, դու Սիմոնյան Հայկի հետ ի՞նչ գործ ունես։ Դե, եթե ասում եմ գործ ունեմ, ուրեմն ունեմ, Արամ։ Հիմա մենք կարանք իրան տնանք, թե չէ։ Չէ, չեմ կարծում։ Ինչի՞։ Այդտեղն արդեն 3-րդ օրն է կոմայի մեջ հա։ Կոմայի մեջ։ Ինչ է եղել որ։ Դենց են ցեցել, որ 3-րդ օրն է կոմայի մեջ, ու մենք ոչ մի ձև չենք կարողանում այդ տղուն կոմայից անել։
Վիճակը տանավոր բարդ է։ Եթե Ռուշանյան այդ ջահին հետ տենց հաշվի հարդար ատեսել, պատկերացնում եմ քո ինչ կան։ Դենց չի, որ Ռուշանյանի իմ հետ բան չի արել, հա՞։ Դեն լրիվ ուրիշ հարց է։ Իրականում այդ հարցում ես իրան հասկանում եմ։ Ուղղակի ինքը չէր կարա թույլ տալ, որ աղջիկը ամուսնանա հարազատ աղբոր հետ։ Որ մտածում եմ, մեջս ամեն ինչ վարվում է իրար։ Դե դրա համար էլ ասում եմ, որ պետք է Էլենին վերաբերվես որպես հարազատ։ Չեմ կարա, հար։ Չեմ պատկերացնում, ոնց կարամ Էլենին ասեմ ես ամեն ինչի մասին։ Չեմ ուզում, որ Էլենի ինձնից իմանա։ Դե դրա համար էլ ասում եմ, որ վիճակը վատ է։ Չեմ պատկերացնում, ոնց եմ Ռուշանյանից վրեժը ստուծելու։ Ոնց եմ Էլենին ասելու, որ այդ ամեն ինչը ես եմ արել։ Նախարի ժամանակից առաջ չեն գնանք, էլի։ Հիմա ընդհանրապես քեզ պետք է որ շատ ինֆորմացիա հավաքես։ Ու ես չեմ կարծում, որ դու ուզում ես անձամբ Ռուշանյանին սպանես։ Չէ, Հարութ, ինչ ես խոսում։ Ես տենց բան չեմ կարա անեմ։ Ինձ թվում է, այս հարցը պետք է դատական կարգով լուծվի։ Հենց էդ էլ իմ ուզածնա։ Դե, ինֆորմացիա պետք է հավաքվի շատ, որ դատական պրոցեսին պատրաստված լինենք։ Ես Ջինանը։ Մտեք։ Արամ զանգել է։ Մամի, ես Արամի զանգերին չեմ պատասխանում։ Միչև երբ սոնա։ Մամ, Արամ իմ հանդեպ երբեք անկեղծ չի եղել։ Երբեք։ Ինչ ես տենց ասում։ Որովհետև մամ, մարդիկ իրենց իրական դեմք ամենապատասխանատու պահերին են ցույց տալիս։ Ինչ ես ուզում դրանով ասել։ Ուզում եմ ասեմ, ոնց որ Էլենը այն ժամանակ իր իրական դեմքը ցույց տվեց, նենց էլ արա։ Մամ, ասա բալես։ Ես վաղը Հայկենց խմբագրության լրագրողների հետ պիտի հոգեբուժարան գնամ։ Գժվեցիր, Սոնա։ Խնդրում եմ, չասես, չէ, որովհետև միևնույնն է, ես գնալու եմ։ Չէ, Սոնա, ես արգելում եմ։ Լսում ես, արգելում եմ։ Ամ խնդրում եմ, տենց մի ասա։ Ես գիտեմ, որ դու ես Հայկի համար անհանգստանում։ Ու դու ես մեղադրում են մարդկանց, ովքեր Հայկի հետ տենց են ուրվել։ Մեղադրում եմ, իհարկե մեղադրում եմ։ Բայց դեպքում ինչի՞ չես թողնում, որ ես Հայկին օգնեմ։ Սոնա, Որովհետև առաջինը դու են վիճակում չես, որ նման ակցիաների մասնակցես։ Սոնա, դու հղի ես։ Մամ, այդ կապ չունի։ Ոնց չունի։ Մամ, տենց այդ կապ չունի։ Եվ երկրորդը… Երկրորդը… Դա Արամին դուր չի գա։ Մամ, այդ ընդհանրապես կապ չունի։ Ես Զարայի հետ եմ նստած ավել։ Տարուց ավել միասին նույն բանտախցում եք նստել։ Ինքը ամեն ինչ ինձ պատմել ա։ Բայց ես ինչ կարող էի անել։ Ես անընդհատ ուզում էի քեզ դրա մասին ասել, բայց ինչ-որ բան խանգարում էր։ Հիմա հասկանում եմ ինչի էիր ուզում ինձ հետ խոսել։ Արի, արի նստու։ Երբ Ռուշանյանը հասկացավ, որ Զարան կարա կալանավայրից դուրս գա, ամեն ինչ արեց, որ ժամկետը ավելացնի։ Իսկ հետո ընդհանրապես հոգեբուժարան տեղափոխեցին։ Պաստորեն, այն նամակը դուք էիք ուղարկել։ Մեր միակ հույսը դու էիր, Ռաֆի։ Մենք մտածում ենք, որ դու վրեժ խնդիր կլինես։ Ջինա, մենք վրեժ խնդիր կլինենք, ուղղակի դրա համար ժամանակ է պետք։
Ես բայց վախենամ, որ Զարան չդիմանա։ Զարան ուժեղ կին է։ Եթե մինչև հիմա դիմացել է, էլի կդիմանա։ Ռաֆուն ճիշտ ասում։ Եթե այսքան ժամանակ Զարան դիմացել է, էլի կդիմանա։ Երբեք չես իմանա, թե ինչ կլինի։ Ես խոսք եմ տվել, որ Զարան կօգնի։ Ջինա, մեզ քո օգնությունն էլ է պետք։ Դու դատարանում Ռուշանյանի դեմ ցուցմունք կտաս։ Կտայի, բայց ես Անիս համար շատ եմ ուրախ։ Անիկ աղջիկը։ Հա, Ռուշանյանը ինձ բառացի սպառնացել է, որ եթե ես այս թեմայի շուրջ որևիցե բան խոսեմ, էլ Անիս չեմ տեսնի։ Ջինա, մինչև դատարան մտնելը մենք նախ պետք է լավ նախապատրաստենք։ Բացի դրանից, երբ որ գործը հասնի դատական պրոցեսին ու դատարանին, Ռուշանյանը վաղուց արդեն նախնական կալանքում կլինի։ Էլ ինչ ունես վախենալու։ Լավի դու Ռուշանյանին լավ չես ճանաչում, ինքը նույնիսկ այնտեղից կարա ամեն ինչ անի։ Էդ ոնց։ Ջինա ճիշտ ասում, լավ չէ, էդ հնարավոր։ Ես նաց պիտի քեզ օգնեմ, որ հանկարծ չբացահայտվեմ։ Հիմա Արսեն ինձ վստահում է։ Ո՞նց վստահում է։ Դե հա, ես հիմա իր համար աշխատում եմ։ Այսինքն՝ չէ, դու դրա հետ որևէ կապ չունես։ Հիմա ուղղակի Ռուշանյանը կոնկրետ մարդու հանդեպ կոնկրետ գործողություններ է անում, ու ես դրանում իրան օգնում եմ։ Լավ, ու ո՞վ է այդ մարդը։ Ամիր Բեկյանը, կանանց գաղութի պետը։ Լավ, բարձ։ Պաստորան Ռուշանյանը քեզ սպառնացել է։ Լավ, ես հիմա միայն Զարան կարող օգնի, որովհետև Զարան միակ վկան է։ Ու դատանում հենց ինքն է քեզ պետք է։ Բայց ես ինչքան գիտեմ, այդ կինը հոգեկան խնդիրներ ունի, չէ՞։ Չէ, դա այդպես չի։ Կանավարյուն նրան հոգեմետ դեղեր էին տալիս, որպես այդ ֆոնի վրա տեղափոխեն հոգեբուժարան։ Բայց ինքը հոգեկան հիվանդ չի, Ռաֆի, դու պիտի իրան օգնես, դու պիտի իրան այնտեղից հանես, Ռաֆի։ Բայց ո՞նց։ Չգիտեմ, բայց մենակ ինքը կարա քեզ օգնի։ Պաստորեն, պաստորեն, մեզ լուրջ փորձություններ է սպասվում դեռ։ Հա, Ռաֆ ջան, ճիշտ ես։ Ռաֆ, ես աշխարհում ոչ մի անհնարին բան չկա, ու դու դա պիտի անես։ Ջինա, շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ եմ, որ կանխեցիր իմ ու քրոջս ամուսնությունը։ Երբ մտածում եմ դրա մասին, մարմնովս դող անցնում։ Ես դեկատարվում, ես լրագրողները սանախի են վերատվել։ Սկաչկա են Զարայի մոմենտներով արա։ Են ոգեկանը զանգել էր, չէ, հաթաթա էր տալի։ Պետք է Արսենին զանգել։ Արսենին… Ասա, ինչ է։ Լսի, Ռուշանյան, լրագրողները են ուրո գլխին են վերատվել։ Ուրո գլուխն ու արա դա ինք գժանոցի շեֆին էլի։ Լսի, ես իսկ քանի անգամ ասացի, որ այդ քո պրոբլեմն է, ոնց ուզում ես լուծի։ Քո արա,
Ես ժամանակ չունեմ։ Լրագրող Սիմոնյանի հետ հաշվարդար են տեսի, հիմա ինքան գիտակից վիճակում է։ Գիտեմ, բայց ոչ մի բան չեմ կարող ավելացնել։ Սիմոնյանի հետ հաշվարդար են տեսել այն ժամանակ, երբ նա տպագրեց իր առաջին կորցված օրագիրը շարքը։ Ասացի հանգիստ ու ընդունել։ Մենք բարձր ենք գլխավոր հերոսու ու կերպարը եւ գիտեն, որ հիմա ինքն ներսում է։ Ես ոչ մի բան չեմ կարող ավելացնել։ Եթե Սիմոնյանի հետ հաշվարդար են տեսել, արդյոք նշանակում է, որ ոտվացումն է կարողանալ դեպքերի իրական։ Ես ոչ մի բանից տեղեկ չեմ։ Սարոյի Հակոբյանը հոգեկան խնդիրներ ունի, թե նրա հետ էլ են ժամանակին հաշվարդար տեսել։ Նոկոմ։ Մենք արդեն ասել ենք միևս կարծիքը։ Բարնամիրյան։ Բարնամիրբեկյան։ Յա։ Դուք որևէ տեղեկություն ունե՞ք։ Երեխեք ջան, ես խեք վրա տալի։ Հո, բարման չի եղել։ Թե չէ դուք տեղյակ չեք։ Ըս Սիմոնյանի տպագրած հոդվածի Սարոյի Հակոբյանը հենց այդ ղեկավարած կառույցում է սկզբում եղել։ Ահա, ճիշտ է։ Այդ շատ վաղուց է եղել, շատ վաղուց։ Ինչի նման վրա Սարոյի Հակոբյանի հոգեբուժան տեղակ Բժշկական եզրակացության հիման վրա, որ ես ինձանից բաներ չեմ օրինել, Ազիզ ջան։ Այդ եզրակացությունը կոմպետենտ մասնագետների համատեղ զննման արդյունքում է կազմվել, թե մեկ հոգուշ ինձու եզրակացություն էր։ Ձեզ որ թողեն, է։ Բոլորին կմխտրեք, չէ՞։ Լավ, թողեք գնամ, այլ։ Ինչու են Սարոյի Հակոբյանին հատուկ հսկողության տակ բամ, արդյոք նա վտանգավոր է հասարակության համար։ Լսեք երեխի ջան, եթե իմ ղեկավարած կառույցի հետ կապված հարցեր ունեք, խնդրեմ տվեք կպատասխանեմ։ Ես հոգեբուժարանի հետ ի՞նչ գործ ունեմ, հա։ Այդ դեպքում ի՞նչ եք անում այստեղ։ Եկեք, եկելում ընկերոջս մոտ։ Մենք շատ վաղուց ընկերություն ենք անում։ Լավ, մի քանի հարցեր եք։ Պարոն Ամիր, մի քանի հարցեր եք։ Վերջ, երեխեք, վերջ, ես եկել եմ իմ ընկերոջ մոտ։ Եղավ էլ մամուլի ասուլիս չի։ Վերջ։ Բայց նա վտանգավոր է։ Ամիր Բեկյան, լսի դու ես ի՞նչ ես անում բաբշե։ Ես լապարոշնանի քես հավաքի գլխիդ։ Ինձ ոչ մի բանի մեջ չմեղադրես։ Այս ամենը ձեր ամմիտ քայլերի հետևանքն է։ Վերնորն է զանգի հաթաթա էիր տալի։ Դու վաբշե քո արածներին ատվիճա ես։ Քրոջս տղան 4-րդ օրն է գիտակցության չի գալիս։ Ու դա ամենը ձեր մեղքով։ Միայն ձեր մեղքով քրոջս տղան։ Դո լսի։ Դու քեզել քրոջը տղունել։ Ես կվերացնեմ, որսկի հետքները չեն գտնի։ Դու ինձ մի սպառնա։ Ես վախեցողներից չեմ։ Քո նման չվախեցողների մեծ մասը հիմա սովետաշնում են։ Գոնե դքանը ջոգում ես։ Ասեցի ինձ չվախացնես, ու նենց չանես, որ ես բաց այդ ձեր դեմ դուրս գամ։ Օվ դու։ Դու էդ ով դարար, որ իմ դեմ դուրս գաս, հա։ Ամիր Բեկյան, եթե քրոջս տղան ուշքի չեկավ, ես անձամբ ներկայանալու եմ ոստիկանություն ու ամեն ինչ բան։ Ու այդ ինչ պիտի պատմես։ Ամեն ինչ։ Ամեն ինչ, սկսած նրանից, թե զառանց թե ոնց հայտնվեց։ Դու ճոգում ես, որ դա արդեն պատերազմ է, Թերզյան։ Թող լինի պատերազմ։ Լավ։ Լավ։ Բարև Ջինա։ Բարև ես Արզեն Բաբկենիչ։ Ես Գայան ու Էլենը դեռ չեն արթնացել։ Իրանք արդեն նախաճաշել են եւ դուրս են եկել։ Յա։ Էդ արդեն հետը սեղան չեն ուզում նստել, հա։ Ինչ եք այդպես ասում, իրանք ուղղակի շտապում էին։ Հա, իհարկե։ Իրանք երկուսն էլ շտապում են։ Մեկը շտապում է իր ուսանողական սիրո գիրքը ընկնի։ Այ մյուսը չեմ կարողանում գուշակել դեր։ Ինչ ա ուզում, ընդհանրապես արածները ինչ են։ Ջինա։ Ահա։ Դի չա ձեւ արեցի, թե չլսեցի, հա։ Տեղյակ չես ոչ մանից։ Ինձ թվում է դու ամեն ինչից էլ լավ տեղյակ ես։ Գնարեք Արսեն Բաբկենիչ, բայց ես ինձ թույլ չեմ տա նման նուր հարցերին խառնվել։ Յո։ Այդ ուրիշ ժամանակ քեզ լավ էլ թույլս տալիս խառնվել։ Նույնիսկ թույլ տվություն չես խնդրում։ Ես։ Չէ, ես։ Ես ինձ երբեք նման բան թույլ չեմ տա։ Երբեք թույլ չեմ տա։ Լավ, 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 շատ լավ, Ջինա,
Լավա որ վախը սրտումը տեսավ։ Շատ լավ։ Ապահովա։ Վախը ընդհանրապես կյանքի գրավականն է։ Ով չի վախենում։ Կարճ ապր։ Բայց ես ինչ եմ արել, որ ինձ նորից սպառնում եք։ Ճիշտ ասա։ Էդ լակոտին հաղորդագրությունը դու էիր ուղարկել։ Ինչ հաղորդագրություն։ Դու լավ գիտես ինչ հաղորդագրության մասին է խոսքը։ Լավ գիտես, Ջինա։ Ես պատասխանի եմ սպասում։ Հա, ես եմ ուղարկել այդ հաղորդագրությունը Արսեն Բոբկենի Ջրափին։ Ու հետ ինչ ես այդ լակոտին գրել դու։ Տենց որ դա լեղապատար փախել է ԶԱԿՍ-ից։ Էլենիս վրա ցեխ է շպրտել։ Ջինա, չէ, դե այնպես չի, որ իմ դուրը չի գալիս, ես նույնի շնորհակալ եմ քեզ, իսկապես երախտապարտ եմ, որ դու այդպիսի քայլի ես դիմել, եթե դու դա չանեիր, այդ լակոտը ձեր չէր քաշի իմ Էլենից։ Եթե դու Ռաֆիի դեմը չառնեիր, նրանք իսկապես կարող գրանցվեին, հետո էլ գնային Ամերիկա, որը թույլ տալ չէր կարելի, իսկապես չէր կարելի, դա բարոյական բոլոր նորմերին դեմ կլիներ, բոլոր։ Հա, ինչ ես պապանձվել, ասա, ինչ ես գրել է տղային, որ տենց վերջապես Էլենիցը ձեռակար, հմ? Սիմոնյան Հայկի ակնարկներում նկարագրած պատմությունները ըստ երևույթին իրական դեպքեր են, որտեղ են ունեցել անցյալում։ Ես այսքան լափարոշի բերանը ո՞նց եմ փակելու, հմ? Ասի, եթե դու ուզում ես նստել, ես օրինակ չեմ պատրաստում դա անեմ։ Արսենն ու Ավետը իրար հետ չունեն, չէ՞։ Վախենամ իրանք միավորվեն։ Դու սերը համար պատասխան ես տալու։ Դու փոշմանելու ես Արամ տղան։